Բարև, մեկ հատիկ այս բառն եմ ասում։ Կնքված անձնագիր ցույց տալու նման, կենսագրություն պատմելու նման կամ հարցաթերթիկ լրացնելու պես։ Ես կուզենայի, շատ կուզենայի, որ այս բառն իրոք դառնար անձնագիր, աշխարհում համայն ամենքի համար։ Եվ կուզենայի, շատ կուզենայի, որ նմանապես այս բառը լիներ նոր և իրական մի բացվիր սեսամ։ Բարև ասեիր գնացքին, նավին կամ օդանավին ու ներս մտնեիր, բարևը դիպրև տոմսակ ընդունվեր, բարև ասեիր կնոջն անծանոթ ու նա քեզ սիրեր հենց նույն վայրկյանին, կամ ներումն այդ ժպիտով ասեր, թե բարևել են քեզանից առաջ։ Բարև ասեիր և պարզ երկինքը իսկույն անձրևեր, եթե պետք է դա։ Բարև ասեիր լրակյաց հողին և նա ծլարկեր ու հասկավորվեր։ Բարև ասեիր մահին էլ անգամ ու նա հասկանար, որ քեզ մոտ գալով ինքը շտապել, շատ է շտապել։ Բարևը դառնար իրական ու նոր մի բացվիր սեզամ։ Եվ այն ժամանակ, եթե արջին էլ ասեիր բարև, նա էլ միգուցե հենց նույն վարկյանի խաղալիք դառնար մեր մանկան համար։ Եվ մի այնպիսի կարգին խաղալիք, որ ոչ լարվում է, ոչ էլ հասարակ բանից փչանում։ Այդպես էլ օձը ձերերի ձեռքին ձեռնափայտ դառնար, գոգորդիլոսը դառնար պահարան խաղալիքների, կախարան դառնար եղջերուն վայրի, և փոթորիկը բեմի պարախումբ մարդն է, մարդ իրոք։ Անգարելի բան աշխարհում չկա, եթե աշխարհում իշխում է բարին, որ մեր բերանում դարձել է բարև։ Ուրեմն, կնքված անձնագիր ցույց տալու նման, կենսագրություն պատմելու նման կամ հարցաթերթիկ լրացնելու պես, բարև քեզ և ձեզ, ծանոթ անծանոթ իմ սիրելիներ, թող անկարելին դառնա կարելի աշխարհում համայն ամենքի համար, դառնա կարելի վաղն ու հենց հիմա, դառնա կարելի մեկ բառով, բարև քեզ։